Ես զապիսը կամ տեսահոլովակը կը նկարանվում անդրա համար, որ մարդիկ պատկերացնեն ինչ կարգի աշխատանքներ են արվում իրենց օգնությամբ, իրենց մասնակցությամբ։ Այստեղ կարի արտադրամաս ենք դնելու, որպեսզի համազգեստներ չառնենք, ոչ էլ կարեկտանք ուրիշներին, որ դրա աշխին փողեր ծախսվի, այլ մենք կարի արտադրամաս ունենանք։ Դեռ չգիտեմ, կամավորականների մեջ չկա կարողներ, բայց կարող աճալվի, եթե չէ, բարձր աշխատող կունենանք կարեն համազգեստները, ուսապարկերը, ռյուկզակները, որ դրա աշխին մի քիչ ավելի վաճելի կլինի մեր համար։ Կտորները մի մասը, ուրեմն այստեղ որոշակի ապրանքատեսակներ այսպես ասած ներկայացված, սրանցից մոտ 40 հատ ունենք, 10 հատը կարվաճարի վարչակազմում է հիմա այս պահին, կարողա թողենք իրանց, չգիտեմ, կամավորականների մոտ ամնացածը բաժանած, ասենք այս ավտոմատները դեռ կառնան ենք առել, այս ավտոմատները սարքել ենք տվել ու միջև հիմա դեռ սրա փողերը չենք փակվել սարքողին։ Գուրգին, ինչ նորակարություն է սարքի համար, որ ասենք բժշկական պատրաստության խնդիրը, ասենք լուծվում, սովորում են սիրտը ոնց հասարանեն, այս պալատկեքը, ասենք պարանները այսքան չի էլի շատ է, ուղղակի ստեղ մի քիչ բերել ցույց ենք տալի, պալատկեքներ, պլաշ պալատկեքներ են շատ, պարաններներ, կտորը առաջի մի վաշտի համար ասենք նախատեսված, մեր համազգեստը կարելու ենք այս ուզորն լինելու, այս կտորը և պալատկեքը այս կտորները և պլաշ պալատկեքը գնվել են շնորհակալություն մեր ջավախցի ընկերներին Մոսկվայից, Արտուրին և Ստեփանին, ապրանքի զգալի մասի մեջ ասենք մասնակցություն ա ունեցել ամենամյա, գրեթե ամենամյա, ամենակամառը փող չեն ուղարկել, մոտ 200,000 ու մի քիչ ավել Շվեդիայի ստվաները ու աղջկեքն են ուղարկում այս ապրանքի մեջ, գրեթե ամեն ինչի մեջ մի քիչ Շվեդիայից ուղարկած փողերն ա ասենք մասնակցել։ Շարժիչը երևում է երևի, նոր ռեմոնտը արված, այս ռեմոնտը արել ենք էլի ջավախցի Մոսկվայում ապրող մեր ընկերների օգնությամբ, Արտուրի և Ստեփանի, մենակ էսի չէ, բաց կապուտ գիրիսը ստեղ չենք, կվարտալում է իրա մատորն էլ բանեղը, հիմա այս սեպտեմբերին իրենք որ պատրաստում են ուղարկեն գումարը, կետա խադավույները վերակենտանացնելու որ ասենք ես երկու վիրուսները։ Ծարերում որիշ բան չի աշխատում, մեկ է ձինն աշխատում, ուրեմն սա մեր դանակին հետ մասնենտն ա, իրա վերակեն թանացնելու վրա էլ որոշակի ասենք գումարայթում, ու սա երևի այդ Երևանում ոգի ասենք ուժերով անենք, պատրաստում ենք ստեղը դանակին հետ մասնենտ սարքենք, Ստելանը, նա։ Այն է, բաները փայտերը զագատող կենք արել, ստենդերը կլինի պատրաստ երևի մի ամիս հետո վերջնական վերջնական վերջնական, ինչ վերաբերում է քարվաճարին, այս պլաշ պալատկեքը օգնել են ասենք Ռուսաստանից բեռները եկել է Ռաֆիկին, շնորհակալություն դրա համար, ապրինքը, որովհետև այս դերները շատ հետաքրքիր հայրենակիցներ ունենք, մեծ փողեր էին փորձում աշխատելին, բայց Ռաֆիկը այտենց մեծ փողերը աշխատելու ցանկություն չուներ և մեր ինչ-որտեղ ռազմականացված դերները կարողանում է ոչ այտենց ուրած ձևերով բերել, ոնց որ ոսկի փոխադրող մնացած բիզնեսները։ Ինչ վերաբերում է մեր աշխատանքներին ինչ ունենք անելու, քարվաճառում պատրաստվում ենք, ուրեմն 19 հեկտարանոց տարածք կարգավիճակը փոխելով դարձնել տնամերձից գյուղ նշանակության ու արենդա վերցնել, կարող է մի մասը գնելով
տեղ կառուցենք մեր պատսոգնի խազյաստվան, то есть ոնց որ օժանդակ տնտեսություն, գյուղ տնտեսական նշանակության, որտեղ պահելու լեռնային հրաձիգների համար ձիեր, որտեղ նաև կառուցվելու են կազարմաներ, ավելի շուտ առանձին տներ են կառուցվելու տնակներ, որովհետև այս ճշգրիտ ձենքի պայմաններում չի կարելի մի կազարմայի մեջ անձնակազմը պահել, որ մի հարվածի տակ ընկնելով ասենք բոլորը ոչնչանա։ Նաև այդ 19 հեկտարի վրա կարգին ունենք, պլաններ ունենք, պալասա ռազմիչկը, պալասա պրիպյաստը, այսպես տարբեր վարժանքների բաների համար, ну բոլորը չէ, բայց ձեր զանից մի մասը կադիրովի ռոլիկները նայող է երևի, կարակ նայեք տեսնեք չեչենները ինչ ուսումնական կենտրոն են կառուցել ու հսկայական գումարներ են ծախսել, մենք պատրաստում ենք այդ ամեն ինչ անենք մինիմալ ծախսերով ու ոչ պակաս ասենք կենտրոն կլինի, էլի ասենք կիրառական կլինի ու պիտանի կլինի, էլ ինչի կարիք կա ամեն ինչի, ձեր մասնակցությունը բնական է, ասենք ոչ թե ջրաղացի վրա մկան մեզի դերկարախաղը, լուրջ դերկարախաղը, բայց համենայն դեպս նույնիսկ եթե մարդիկ կան, ովքեր որ ի վիճակի են մեկ լումայով մասնակցեն, պիտի մասնակցեն այդ գործին, ես այդ օգնություն բառը չեմ սիրում, որովհետև մարդ ինքը իրան է օգնում, մասնակցում, ինչով հնարավոր է մասնակցեք, ձեզանից մասնակցությունը այդ ձևով կարա լինի, ոչ միայն այդ ձևով, կան տղաներ, որոնց անունները հիմա չեմ ուզում տամ, իրանք համ այդ ձևով են մասնակցում, համ էլ գալիս են ռազմական պատրաստություն են տեսնում, բայց ով չի կարող գալ մեր ռազմական բազաներում, ասենք ռազմականացված պատրաստություն տեսնել, իրենք կարան այս ձևով մասնակցեն, օժանդակելով նման ապրանքների գնումները, շինարարական աշխատանքները, շատ բան կանելու, շատ լեռնային հրաձիգների ասենք կամավորական գումարտակը այն է, սլավիկները 40-ը ձմեռային է մարել, 60-ը ամառային է մարել, բայց գումարտակի թիվը մոտ 10 անգամ ավելի շատ է, քան ասենք ձմեռային գնացը, 320 հոգի պետք լինի այդ գումարտակում, որ այդ գումարտակը ի վիճակի լինի ռազմական խնդիրներ լուծել, ինչ է կարելի ասել, մեքենաների կարիք կա, այդ երկու վիլիսը սարսափելի քիչ է, մեզ պետք է 10-12 հատ վիլիս, մոտ այդքան ուազի պորտավոյ և ասենք բուխան կա, ինչ ասես պետք է, եթե չեք կարողանում դակ մասնակցեք ուսումնական վարժանքների, կարա օժանդակեք նման բաների գնումները, երևի այսքան է։ Մի հատ գիտեք ինչ պարտա, ասենք որ այդ որոշ գումար, որ ինտերնետով եկել է, մենք ապահովել ենք մասնակցությունը այն աղջիկներին ու տղաներին, որ բնական է, ասենք ես չգիտեմ դուք տեղյակ եք թե չէ, բայց մենք միշտ շեշտում ենք, ասում ենք, եթե մի տեղ էլ վրիպել ենք չի գրվել, դրա համար ներողություն ասենք մեր կարդացողներից ու դիտողներից, միշտ սենց է եղում, ասենք ով գալիս է հավաքներին կամ գալիս է երկարատև կուրսերին, սենց է ասվում, որ վարձ է այսքանը, բայց եթե չեք կարողանում կամ ինչ-որ պրոբլեմներ կա ֆինանսական, ձեր վարձը հոգում են ՎՈՄԱ-ականները և ՎՈՄԱ-ի հետ ասենք ֆինանսներով Հայաստանի անվտանգությունը բարձրացնող մարդիկ, կարճ ասած, եթե մարդ փող չի դնում, ինքը մեկայելի գալիս իր մարդունակությունը բարձրացնում է, դա եղել է գրեթե բոլոր հավաքներին, հիմնականում գումարով մասնակցում են 1/3-ը, հիմնականում, մնացածի գումարի հարցերը ասենք սնունդը, հագուստը, տանել, վերել, համփուշտ կրակել, այդ ամեն ինչը մեր վրա ֆինանս է նստում, մենք պաշտպանության նախարարությունից ասենք պատրոն էլ անգամ չենք ստանում, մենք գնում ենք այդ ամեն ինչը ու այդ ամեն ինչը հնարավոր է գնել, մենակ այդ հայրենասեր տղաների օգնությամբ, ովքեր որ ի վիճակի չեն ֆիզիկապես գան ու մարդունակությունը բարձրացնեն անձամբ, իրենք բարձրացնում են մարդունակությունը ընդհանուր ժողովրդի ֆինանսներով մասնակցելով այս ամեն ինչ։